ԵԱԴ-ը նախկինում կոնֆլիկտների կոնտեքստում նման միջոց չի կիրառել։ Սա առաջին դեպքն է։ Ապացույցը ապացույցի հետևից, հենց դրանց ճնշման ներքո էլ ՄԵԱԴ-ը վերանայել է իր դատական քաղաքականությունը։ Եվրոպական դատարանը բավարարել է հայ իրավապաշտպանների պահանջը։ Դատարանը որոշել է հրատապ միջոց կիրառել 6 տասնյակ գործով։ ՄԵԱԴ-ը հայ ռազմագերիների մասին Ադրբեջանից տեղեկություն է պահանջել մինչև դեկտեմբերի 11-ը։ Դատարանը հաշվի առել նկարագրված երևույթները և գնահատել է, որ հայ գերեվարված անձանց կյանքին և առողջությանը իրական սպառնալիք կա, որը կարող է հանգեցնել անդառնալի հետևանքների։ Սիրանուշ Սահակյանը ընդգծում է անհապաղ միջոցները անժամ կետ են։ Ադրբեջանը պարտավոր է գերվածների ֆիզիկական անձեռնմխելիությունը ապահովել մինչև հայրենիք վերադարձը։ ՄԵԱԴ-ի որոշումները իրավաբանորեն պարտադիր են, դրանք պետք է կատարվեն։ Եթե հստակ միտում արձանագրվի, որ Ադրբեջանը արհամարում և անտեսում է Եվրոպայի խորհրդի շրջանակում իր հանձնարարությունները, այդ թվում Եվրոպական դատարանի վճիռների կատարումը, հարցը կփոխանցվի նախարարների կոմիտե, որտեղ Ադրբեջանի նկատմամբ նաև պատժամիջոցներ կիրառելու հարցը կդրվի քննարկման։ Հայկական կողմը շեշտը դնում է անկախ մարմինների վրա, պատճառը մեկն է՝ դատավորների վրա ազդելը ավելի դժվար է, քան քաղաքական գործիչների։ Եվրոպայի խորհրդում Թուրքիան մեծ դեր ունի, իսկ դա աշխատանքը ավելի է բարդացնում, ընդգծում է Սիրանուշ Սահակյանը։ Թուրքիայի ազդեցության գործոնները տարբեր են, ամենակարևորը ֆինանսականն է։ Կան այլ գործոններ, որ քարտուղարական մակարդակում ներգրավում են, օրինակ, անգլիացի մեծականակ իրավաբաններ, իսկ անգլիական և ադրբեջանական թուրքական շահերի սերտաճվածությունը բոլորիս տեսադաշտում է։ Իրավապաշտպաններն ամեն ինչ անում են, որ դատարանը արձանագրի պատերազմական բոլոր հանցագործությունները։ Հայ գերիներն ու ռազմագերիները շատ են։ Սիրանուշ Սահակյանը ընդգծում է, նրանց փոխանակման դեպքում բոլորը բոլորի դիմաց սկզբունքը պետք է կիրառվի ողջամտորեն։ Գերեվարվածի կարգավիճակ ունեցող բոլոր անձինք փոխանակվում են անկախ թվականակներից։ Սակայն պետք է նկատի ունենանք, որ բոլորի տակ պետք է ներառնվեն միջազգային հումանիտար իրավունքի պաշտպանության տակ գտնվող անձինք։ Իրավապաշտպանը հիշեցնում է, միջազգային հումանիտար իրավունքը վարձկաններին ու ահաբեկիչներին չի պաշտպանում, ավելին նրանց դեմ պայքարի հատուկ մեխանիզմներ կան։ Արփի Մուրադյան, Կարեն Սիմոնյան, ԺԱՄ լրատվական։